33-րդ թաղամասից ենք, որ երևի արդեն բոլորը տեղյակ եք այս մեր բազմաթիվ խնդիրների մասին, որ հանում են ապօրինի, չնչին գումարներով, խաբելով, ամեն ինչով։ Հիմա մենք ամսի 22-ին, մարտի 22-ին դիմում ենք տվե փոխվարչապետի օգնականին, Ավետիքին, որպիսի մեզ պատասխանի 10 օրյա ժամկետում։ Բայց հիմա 10 օրյա ժամկետը լրացել է մի բան էլ ավել, մեզ ասում է դեռ պատրաստ չենք, մենք բան չենք, հիմա ուզում ենք բոլոր մեր թաղի ժողովրդով հավաքվել ենք, ուզում ենք հասկանանք պատասխանը ով է տալի, եւ ուզում ենք հասկանանք, որ ինքը էլ իրավասու չի կարում իր ուժերից վեր այդ, ուզում ենք վարչապետի հետ հանդիպենք, վարչապետը մեզ ընդունի, լսի մեր խնդիրների մասին, այդքան խախտումների մասին, որ մենք տենանք ինքը տեղյակ է այդ ամեն ինչից, թե տեղյակ չի։ Ժամանակի մարդկանց 23-ին է եղել։ Ժամանակի մարդկանց 580, 600 դոլարով են անել, հիմա մի քիչ տները, որ 10 անգամ թանկացել է, մերն է սարքեր են 1200-1500 տենց էլի։ Այսքան քառապուսի մետրը 580 դոլարով հանել են։ Հա։ Չէ, մի քիչ էլ շատ, եթե իմիկվա բաներով նայեք, մի քիչ էլ է շատ, մոտավոր 3-3 ու կես է, մեր կոնկրետ մեր թաղամասում շենք են սարքում, որը մինչև 7000 դոլար է արժենալու, 5500-ից մինչև 7000 դոլար, մենք էլ 2008 թվականից պայմանագիր ենք կնքել, որը տեղ պետք է մեզ տուն հատկացնեն, 2008 թվականից կանգնելա ոչ մի բան չեն արել, հիմա շենքը սարքեն, ասում են էլ դուք տեղ չունեք, մենք պայմանագրեր ունենք, մեր սեփականության վկայականները իրանց մոտ է, բայց հիմա ասում են էտի ուրիշ լոդադարը, դուք էլ տեղից ոչ մի բան չունեք, մենք ձեզ տեղից չենք տալի, դուք է գնացեք, ստացեք։ Ոչ մի բան, 2008 թվից մենք ասած կանգնած սպասում ենք, որ ոչ մի բանը չեն տալի, հիմա նոր շինարարություն արել են, նոր սարքել են, հիմա ասում են էլ չունեք դուք տեղ։ Այս պահին քանի բնակիչ խնդիրը, որ խնդիրը, ձեր խնդիրը, ձեր մատնանշած, դե հիմա բաժանվելա լոդերի, բաժանվելա լոդերի, դարելա 17 լոդ, 17 լոդից մենակ մեր լոդում 4 տուն կա տենց, ու տենց տարբեր լոդերում այդ խնդիրները կա։ Հա, ինչ լոդերի մասին է Գլենդել Հիլսը, որ վերածելա արդեն դարելա լոդերի սիթի, հետո Գլենդել Հիլսը դարելա սիթի սենտր, սիթի սենտրն է հիմա սարքել են 17 լոդ, City Center-ի հետ կնքած պայմանագրերը զրոյացնում են, ասում են դուք ստեյս տուն չունեք, ձեզ գումարային պտի, կառուցապատողը փոխվել, որը կառուցապատողն էլ, հա, իդեպ, իրավունք չուներ կառուցապատող փոխվելու, որտեղ մենք պայմանագիր կնքելու ժամանակ մեզտեղ հստակ նշած է, երրորդ անձի ի հայտ գալու դեպքում կողմերին գրավոր պետք է ծանուցվի և գրավոր համաձայնություն տան, բայց ոչ մի տենց բան չի եղել, ոչ մի նմանատիպ բան, որ թազա գնորդ է եկել, մեզ հիմա նոր են տեղյակ պահում, ասում են, որ թազա գնորդ կա, դուք ստեից շենքը պատրաստ կանգնեց, ասես դուք չունեք էլ, նոր գնորդ, բազմաթիվ, հիմա այսօր ժամը 2-ին էլ դատի ենք։ Կրկի նույն հարցով, հա, քանի բնակիչ խնդրի առաջ, դե մոտավոր ԱԱԳ-ին քանդել են, մոտավոր մի 70-80 տուն կա, բայց բնակիչով չեմ կարող ասեմ, ամեն տունը 5-6 հոգիով հաշվեք էլի։ Արդեն տեղեկացրել եք, որ դուք այստեղ սպասում եք, որ հանդիպեք։ Չէ, ես ուզում եմ, չէ, դեռ չեմ տեղեկացրել, հիմա ենք զանգում, որ ի՞նչնի օգնականը։ Ես մարսով եմ մնում, 25 տարեկան էի, պայմանագիրը կնքեցինք, Գսպոյան Վլադիմիրը, հիմա այսօր ես 3 տարի է դուրս եմ եկել տնից, մարսով եմ մնում, որովհետև 10-ին կնքել ենք, ընտանիքում այդ ժամանակ 5 հոգով ենք, հիմա 13 տարի անցել է, դարձել ենք 15 հոգի, դե բնականաբար տեղ չենք անում այդ տանը, դրա համար դուրս եմ եկել, ստիպված, վարձով եմ անում, 3 հատ երեխա ունեմ, կենտրոնից գնացել եմ Բանգլադեշի ընտրերը, վարձով եմ անում, ու պատճառով Գլենդել Հիլսի պատճառով, 20 քանի տարեկան ենք, կնքեցինք, որ 3 տարի հետո բնականան ստանանք, նոր տեղափոխվենք, 40 տարեկան ենք դարել, հələ բան չեն անում, ամեն տարի ասում են լուրջ ձեր հարցը լուծելու ենք, լուրջ ես ձեր հարցը լուծելու ենք, ուրիշ բան չեմ կարող ասել, մեր այնքան բան կա ասելու, բայց ի՞նչ վարձ,